Շնորհակալություն իրան ոչնչ մաշացին վերաբերեմ։ Մենք ձեզ գիտենք Հայաստանն ու Արցախը բավականին ծանր օրեր են ապրում, հաստատարապես Արցախում իրավիճակը սահմանի ամբողջ երկայնքով լարված է եւ այդ առնվազն մասին այլևս նաեւ չի ցանկանում Նիկոլ Փաշինյանը այսօր կառավարության միջին վերջինս խոսում է, որ Ադրբեջանը փորձում է հայաթափել Լեռնային Ղարաբաղը, սկսել է փառուցից եւ հերթական անգամ հույս հայտնեց, որ ապրիլի 6-ին կայանալիք Ալիևի հետ հանդիպմանը վերջապես իրենք հաջողվի Ադրբեջանի նախագահի հետ նստել բանակցությունների խաղաղության շուրջ։ Ձեր տեսակետը Արցախում ստացված իրավիճակով կանոնավորված այս թեմայի հետ կապված է Փաշինյանի այսպիսի հայտարարությունների մասով։ Գիտեք, գազի խնդիրը երբ առաջացավ Արցախի հանրապետությունում, ակնհայտ էր, որ դա ադրբեջանցիների սադրանքի պատճառով է տեղի ունեցել, իսկ ադրբեջանցիները հետապնդել են ընդամենը մեկ նպատակ՝ գազի, հետագայում լույսի եւ ջրի խնդիրները առաջացնելով գյուղ առ գյուղ վերցնել Արցախից ու Հայաստանից։ Ինչ վերաբերվում է մնացյալին, մենք բազմիցս շեշտել ենք նամանավանդ կապիտուլյացիայի ստորագրման օրվանից հետո, որ ադրբեջանցիների ախորժակը էլ ավելի է մեծացել, ինչպես նաև թուրքերին եւ իրենք ձգտելու են ամեն կերպ հասնել իրենց ուզածին։ Այսինքն իրենք պետք է կարողանան կապիտուլյացիայի բոլոր կետերը մինչև վերջ տանեն։ Իսկ այս իշխանությունները նրանց համար, ու կարելի ասել, պատրաստակամ են իրագործել մեր թշնամիների երազանքները։ Արցախում ստացված իրավիճակը ինչի արդյունք է։ Կատեսակետ, որ շտամին օգտվելով Ռուսաստանի, այսպես ասենք, զբաղվածությունից, եթե կարելի այսպեսի վերաբերում տա, տեսնում ենք պատերազմի, եթե չեմ սխալվում, 35 թե 36-րդ օրն է այլևս, Ռուսաստանը արդեն կամ ՆԱՏՕ-ը փորձում է երկրորդ ճակատամարտ։ Եվ ըստ ձեզ, այսպես եթե ամբողջական տան հարցը, որպեսզի դուք հայտնի պատասխանեք, չընդհատեմ ձեզ, ինչով է պայմանավորված Ադրբեջանի եւ Ալիևի արձագանք Հայաստանից խաղաղասիրության կոչերի եւ խաղաղության դարաշրջան բացելու նկատումներին։ Գիտեք, Ալիևը ցանկանում է վերջնականապես ամրապնդել իր դիրքերը, այսինքն այն ամենը, ինչը որ ինքն Նիկոլի շնորհիվ հասել է 44-օրյա պատերազմի ժամանակ, ինքը ցանկանում է հերթական անգամ ամրապնդել, այսինքն կապիտուլյացիա 2-ը, որը որ պետքա ըստ երևույթին ապրիլի 6-ից արդեն դեմարդեմ քննարկվի։ Չնայած ինձ թվում է իրենք մինչ այդ էլ են միասին քննարկել երկու եղբայր՝ Հայաստանի ու Արցախի ապագան, ճակերտավոր ապագան։ Իսկ ինչ վերաբերվում է, գիտեք, մնացյալին, ադրբեջանցիները երկու գործողություն են ցանկանում կատարել Նիկոլի օգնությամբ։ Առաջինը դա Արցախի հայաթափումն է, երկրորդը Հայաստանի Հանրապետության բնակչության մոտ, ինչպես նաև Սփյուռքում ապրող հայերի մոտ, ինչպես նաև Արցախի Հանրապետությունում ապրող հայերի մոտ նեգատիվ տրամադրվածություններ կամ տրամադրություններ առաջացնել ռուսական խաղապահ զորքերի նկատմամբ, ինչը իրենց շատ լավ հաջողվում է, չնայած նրան, որ յուրաքանչյուր քաղաքացի, հայ քաղաքացի իրավունք ունի հարց տալու նույն Ռուսաստանի Դաշնության Գենշտաբի տարածած այն հայտարարության վերաբերյալ, որ ադրբեջանցիները ետ են քաշվել, բայց փաստացի նրանք ետ չեն քաշվել։ Գիտեք, եթե սա կարելի է փոքրիկ հաղթանակ համարել, որ իրենք մեր մյուս գյուղի ու չեն տիրապետում, բայց այնտեղ ոչ մի հայ չկա ապրող, տարբերություն չկա, սա կարծում եմ հերթական փոքրիկ պարտությունն է մեր ժողովրդի համար։ Բայց տեսեք, իրենք ընդունում են, որ Ադրբեջանի այդ անդեղ այսպիսի նկատումների Հայաստանը իր օրակարգը չի փոխելու եւ իրենք խաղաղության են գնալու ամեն դնով։ Եվ ի՞նչ է հետաքրքիր, իրենց շարքերում են մարդիկ կան, ասում են 30 տարի, այսպես ասենք, հարևանություն ստեղծեի, հարևաններին մեկը մյուսի ցավով պետք է ապրի, ցավը զգար, եւ նորից, ինչպես նորոշ է իրենց նախկիններ են հեղավոր, ձեր իշխանությունն է հեղավոր, որ այսօր մենք ունենք այն, ինչին հայտնի ենք։ Ճիշտ ասած, Նիկոլ Փաշինյանի տգեղ ընկերուհիների նմանատիպ մեկնաբանություններին անդրադառնալը, կարծում եմ, մեզ հարիվ չէ, առավել ևս այդ նույն տգեղ ընկերուհիներին կարելի է ուղղակի ասել հետևյալը. մենք հիվանդ մարդկանց հետ գործ ունենք, 30 տարի շարունակ, ինչպես իրենք են շեշտում, զենք չի եղել, դուրս է գալիս մենք առանց զենք 30 տարի շարունակ պահել ենք Արցախի Հանրապետությունը,
բայլենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը, սրանք եկան իրենց լոգիկայով, հա, վերցնենք։ Աշխաբաշխական գումարներ ծախսելով զենքեր գնացին, բայց մենք կորցրեցինք Արցախը, Հայաստանի սուվերեն տարածքի որոշակի հատվածներ եւ գիտեք, Հայաստանի Հանրապետությունը սրանց իշխանության օրոք զուտ պետություն է թղթի վրա։ Այդքան բան։ Ով հասցնի կոշիկները սրբում ամեզ վրա։ Էլ մեկն էլ հելնում առավոտից երեկո Նիկոլի վրա ինչ ասես թափա տալի։ Ալիևի մասին խոսքը։ Բայց զայն չկա։ Ու գիտեք ցավալին որնա, որ երբ որ այդ ամեն ինչը տեղի է ունենում եւ Բաքվի բռնապետը սրանց ու սրան նորվա նշածս բարին համարժեք իր ֆանտազիային, չգիտեմ, դա գործողությունները կատարում, դա վերաբերվում է նաեւ մեր ազգին, որտեղ այս ոչ բարով խերով վարչապետացուն վերջիվերջո մեր երկիրն է ներկայացնում ցավոք սրտի, ու այլ քաղաքացիներ զուտ կարող են կարծիք կազմել, ասեն դե այնը պետության ղեկավարը ձեն չի անում, այն էլ երբ ասենիք ոտքերը սրբում է, սա անարժանապատիվ իրողությունա եւ իրականությունա, որում մենք այսօր ապրում ենք։ Իրեն շարքերում մարդիկ էլ կան, հաստավորապես Գագիկ Մաքսոնյան ասում է, թող արցախցիները պահեն իրենց։ Գիտեք, բոլոր նրանք, ովքեր Արցախի վերաբերյալ կամ Արցախցու վերաբերյալ օգտագործում են շուտ կեղտոտ նախադասություններ, շուտ լկտի նախադասություններ, այդ մարդիկ առնվազն պետք է արժանանան հանրության պարսավանքին եւ կարծում եմ Գալիկ իշխանության առաջնային խնդիրներից մեկը լինելու է այն, որ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում ընդունեն կամ ավելացնեն հերթական օրենքը Արցախի ու արցախցիների հետ կապված, որ բոլոր նրանք, ովքեր նմանատիպ նախադասություններ կօգտագործեն, պարակտում կմտցնեն հայաստանցի Ղարաբաղցի կանեն, ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Ինչու են այս քեզի իսկ ներողություն Գագիկ Մելքոնյանին, կասեմ հետեւյալը, ինքը նաև ասում էր Ղարաբաղցի հիմա եկել փախել են, կրբի ժամանակ եկել Հայաստանում Ղարաբաղ, Ղարաբաղ են գոռում, ես ազգային ժողովում ասեցի հիմա էլ առի տնձրվես, նորից կկրկնեմ, Գագիկ Մելքոնյանը պետք է գիտակցի հետևյալը, որ իրենց ֆրակցիայի, իրենց աջակիցների փախնողների թիվը այնքան մեծ է եղել, որ ընդհանրապես արցախցիների մասին պետք չէ խոսել, հա, եղել են արցախցիներ, ովքեր խուսափել են կրբից, ովքեր փախել են, եղել են, դա բոլոր երկրներում էր, բոլոր պետություններում էր, բոլոր պատերազմների ժամանակ էլ գտնվում են նմանատիպ մարդիկ, բայց Արցախը 16 անգամ ավելի շատ զոհատվել, քան Հայաստանի Հանրապետության ցանկացած մարս, եւ սա պետք է հստակ գիտակցել։ Եվ վերջո ես չէ արդյոք այդ զայների այդ տրավոստները բումերի ներքո ապրել, եւ պատերազմը 44 օրյա ցույց տվեց, որ ոչ թե Հայաստանն է Արցախի անվտանգության երաշխավորը, այլ հենց Արցախն է Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Մինչ 2018 թվականը կարծում բոլորի համար էլ ակնհայտ էր, որ հենց Արցախն է Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը, որովհետև մենք փաստացի կորցրել ենք Արցախի զգալի մասը եւ մեր սահմանը ավելի է մեծացել։ Իսկ այս իշխանությունները մեր սահմանները կահավորելու փոխարեն առոտից երեկո նախկինա ցավով են տարապում։ Ինձ մոտ ուղղակի հարց է առաջանում, որ դուք ոնց չեք սատկում այդքան մազեր խղճին, էլի այդքան մազեր ծոծորակին, այդքան տղու գլուխ, որ կերել եք, դուք ոնց չեք սատկում։ Եվ կարծում եմ այս հարցը յուրաքանչյուր հայրենասեր հայ իրավունք ունի տալու։ Ասում եմ, կրկնում է ըստեղության 44 օրյա պատերազմի սցենարը։ Մենք տեսանք, որ նոյեմբերի հայտարարության ստորագրումը չհայտնաբար արդարացնում էր այս իշխանությունը նրանով, որ իրենք ստորագրեցին Նիկոլ Փաշինյանը գնաց այդ քայլին եւ թրկեց զորքը Շուշիի մատույցներով։ Հիմա էլ ասում են, կարող է ասել, որ ես գնում եմ ստորագրում եմ, չգիտեմ, Սյունիքից միջանցքի բացումը կամ այն տարբեր Արցախի մյուս հատվածի հանձնումը կամ Խարաբաղի հանձնումը, որպեսզի կրկեն Ստեփանակերտի ժողովրդին կամ, չգիտեմ, Մարտենիսի Երասկի ժողովրդին։ Դուք այստեղ զուգահեռ տեսնում եք, թե չէ։ Եթե կհիշեք, անցած տարի էր, կարծեմ, որ արտահոսք եղավ, երբ որ այս կապիտուլյանտը ասում էր, եթե խաղաղ ճանապարհով չեք ուզում տալ, պատերազմով եք տալու։ Եվ սա հերթական անգամ հողանախապատրաստում իր համար,
որպեսզի հետո ասի դե ես դավաճան չեմ, ես ոչ հավերժ պայքարում եմ, այս իրականում ինքը ոնց դավաճան եղել է իր էությամբ, նույն դավաճանն էլ մնալու է։ Ինչ վերաբերվում է մնացյալին, տեսեք, պարզ բան ասեմ, 44 օրյա պատերազմի ժամանակ հայկական կողմը ադրբեջանական ոչ մի ստրատեգիական նշանակություն ունեցող օբյեկտի չի հարվածել։ Եվ նույնիսկ սրանք անգնում երաշխիքներ էին տալիս Արցախի հաշվին, մեր տղերքի կյանքի հաշվին, որ նավթամուղին ու գազամուղին չեն հարվածելու։ Այս սրանց ինչ ասես էլ։ Ախր ական հայտ է, չէ՞, որ սրանք ամեն ինչ անում են միայն թե Ալիևը իրենց ծափահարի, միայն թե Էրդողանը մի քանի կոպեկ նոր շպրտի իրենց երեսին, որ իրենց կանանց կարողանան ներքնած գեստ առնել թուրքական։ Բայց պետք է հաշվի առնեն, վերջում այդ ներքնած գեստը քաշելու են իրենց գլխին ու հրապարակում տկլոր վազեն։ Ալիևն է խոսել Փաշինյանի հետ առաջիկա հանդիպումից, պետք է կար ժամկետներին ծրագրենք Հայաստանի հետ խաղաղության համաձայնագիրը։ Ինչ է սա իրենց ներկայացնում։ Տեսեք, Ալեն Սիմոնյանը Մոսկվայում հայտարարում է, որ ընդունելի է հայկական կողմի համար այդ հինգ կետերը։ Ալեն Սիմոնյանը չէր կարող ինքնագլուխ և ինքնուրույն առանց Նիկոլ Փաշինյանի հետ համաձայնեցնելու նմանատիպ միտք արտահայտել։ Իսկ եթե նույնիսկ դա համաձայնեցված չէր կամ չի եղել, սրանք կարող են, չէ՞, հակադարձել Ալենին, ասել որքան էլ որ նա մեր թիմակիցն է, բայց այդ նախատեսությունը սխալ է օգտագործվել։ Բայց նմանատիպ բան չէ։ Սրանք առօրյայից երեկո խոսում են միայն եղբայրության մասին և մուրացկանների նման խաղաղություն են ավերսում, ելի եմ ասում, եռաբլուրի և ծիծեռնակաբերդի հաշվին։ Թուրքերը ասում են, մենք հայերի հետ մեր ցանկացած դիվանագիտական կամ այլ հարաբերություններում հարաբերությունները կարգավորելու համար խորհրդակցում ենք Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը մեր առջև դրել է ինք կետ։ Դրանք նախապայմաններ չեն, որ սրանք էլի շարունակում են մեր ժողովրդին խաբել ու ասել, պետք է եղբայրություն ունենք, կամ Խաչատուր Սոքյասյանը, որ հելուն կանգնում ասում է, մենք պետք է իրանց ցավով տարապենք, իրանք մեր։ Իրանք մեր խնդիր, մի խնդիր ունեն, տիրանալ մեր Հայաստանն են ուզում դարձնել։ Սրանց հետ ախր ինչ պետք է խոսանք, Ալիևը կանգնում ասում է, Արցախի հարցը փակված է, սրանք ասում են, մենք խաղաղության են գնում։ Եթե թարգմանենք այս կապիտուլի նախադասությունները, մենք կստանանք հետևյալը, Ալիևին ուղված, մենք պատրաստ ենք տալ, պատերազմը վեգեք վերցրեք։ Իսկ ինչ վերաբերում է ձեր այն մտքին, որ այս դավաճան հողատունը ասում էր, թե ես փրկել եմ 25,000, 20,000, 25,000, 35,000, ամեն խոսելուց 5,000 ավելացնում էր, 25,000 հոգանոց, այսպես ասած բանակը, նախատեսված է 1,000,000 և ավել բնակչությանը պաշտպանելու համար։ Կամ լավ, եթե իրենք ընկել էին շրջափակման մեջ, այ անասուններ, այդ քարտեզները ձեր դիմաց դրա շեր չէիք տեսնում, որ կողմից են ադրբեջանցիք գալի։ Թե ըստ օդում կախված լուրերի, երբ որ իր տղան շրջափակման մեջ էր ընկել, մի քանի հազար տղու գլուխ կերան, որ իր երեխուն հանեն, ես չէ կարա։ Հետևաբար ես դավաճանների հետ մենք պետք է խոսենք ընդամենը մեկ լեզվով, սրանք առոտից երեկո կարող են ելնել բառաչել, ինչ որ հիմար դուրս տալ, սրանց պետք է ամեն գնով իշխանությունից հեռացնել և իշխանությամբ պետք է գան հայրենասեր, հայրենանվեր գործունեություն ծավալող և ծավալած մարդիկ, որովհետև ըստ իս ակնհայտ է, որ առաջիկայում կրկին պատերազմ կամ ռազմական գործողություններ տեղի կունենան, դա կլինի բլիցկրիգի, թե 10 օր, թե 20 օր, թե երկարաժամկետ, դա այդ ժամանակ նոր պարզ կլինի։ Բայց սրանց օրոք գնալ պատերազմ, դա նույնն է, ինչ որ սրանց օրոք գնաս ընտրության, ակնհայտ է, չէ՞, որ իրենց սրտով ալինելու։ Վեդիում գիտեք, եթե հաշվի առնենք անցած ընտրությունները, որին մասնակցում են նաև Սպարապետ Վազգեն Սարգսյանի եղբայր Արամ Սարգսյանը երկուսակցությունով, 3,000 ձայն իրենք էին տարել, այս ընտրություններին իրենք չեն մասնակցել, հետևաբար այդ 3,000-ը Արամ Սարգսյանը սահուն կերպով նվիրեց իր սրտի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, հետևաբար սա այսպես թե այնպես տեղեր ունենալու, գիտեք, նույնը իմ կարծիքով Սպասպե և Գորիսում և մնացած վայրերում, ասեմ ավելին, եթե այս կիրակի լինեն ընտրություններ,
այս դավաճանները նորից հաղթելու են, որովհետև այսպես ասած գրիչնել է իրենց ձեռքը, Մուկուչյանն էլ իրենց ձեռքը, այդ վրցինը ոնց շարժեն կամ գրիչը իրենց ուզած թիվը իրենք ստանալու են։ Հետևաբար ասել եմ ու էլի ասում եմ, իշխանապահությունը Հայաստանում ախոսափելի է, բայց դրան հասնելու համար կա ընդամենը մեկ ճանապարհ՝ փողոց, փողոցային պայքար։ Ու հարկ եմ համարում նշել, որ փողոցային պայքար, երբ որ ես ասում եմ, դա իրենից չի ենթադրում փողոցից փողոց քայլել, հետո կանգնել, ինչ-որ վրաններ խփել թեկուս կամ մարդիկ դուրս կան խոսեն եւ այլն եւ այլն, եւ այդքանով սահմանափակվեն։ Շակերտերի մեջ ասած, ընդդիմությունը ունի մեկ փամփուշտ, ու այդ փամփուշտը պետք է ուղիղ կրակի քաղաքական անցկա այդ դիակի վրա վերջնականապես հատկացնելու համար։ Համացանցում տեսանյութ տարածվեց, և նաև պաշտոնական կարգավիճակը, որ Արցախյան տարբեր պատերազմների հարազատները, զոհերի հարազատները, ծնողները մասնակցել են Աննա Հակոբյանի կազմակերպած ընթրիքին, Մայիսյան երաժշտության տոնի մեկ ամսեքին նվիրված, որոն արձագանքի արժանացան այդ տեսանյութերը, Աննա Հակոբյանը հաջորդ օրը հարցահարեց նորից անդրադառնալ, ձեր տեսակետը։ Տեսեք, եկեք ամենասկզբից գանք, հա, հայրենիքը բացարձակ արժեք է, յուրաքանչյուր առավել եւս հայի համար, եւ բոլոր նրանք, ովքեր իրենց կյանքը տվել են հանուն հայրենիքի, իրենք այդ բացարձակ արժեք իրենց մեջ կրող մարդիկ են եղել։ Գիտեք, այդ բունկերի թագուհին ասում էր, որ պարսավանքի են արժանանում մարդիկ, ինչա թե պարում են, չէ՞։ Մենք իրենց չենք քննադատում պարելու համար, իրենք իրավունք ունեն պարելու, ժպտալու, ինչ-որ մի տեղ ուրախանալու, նորից մայրանալու, սազգին նորից զինվոր տալու, որոշակի չափով այդ ցավը իրենց սրտում, բայց շարունակել ապրելը իրենց։ Մենք իրենց դրա համար չենք քննադատել, մենք քննադատել ենք, այդ քննադատել բառն շակերտների մեջ, հա, շատ կոպիտահնչում, զուտ նրա համար, որ իրեն գնացել են եւ ներկա են գտնվել մի վայրում, մի կնոջ հետ, ում ամուսինը եւ ըստ օթում կախված լուրերի հենց ինքը բունկերներից հրաման տալով պատճառ է դարձել հազարավոր տղերքի կյանքի կորստին։ Մենք քննադատել ենք նրանց այն բանի համար, որ իրենք երևի թե մոռացել են, որ այդ բունկերների տիկինը ասում էր, ես Մերիբան Ալիևային հրավիրում եմ Արցախ մուղամ լսելու եւ թեյ խմելու, միջդեռ հենց Արցախում մուղամն արգելված է եղել, օրենքով էր արգելված։ Իրենք մոռանում են, որ այդ նույն տիկինը ասում էր, փամփուշներն ինչ մերից ինչներին է պետք, եկեք զարդեր պատրաստենք, սև շորերը հակը դեղին ծաղիկներով ֆոտոսեսիաներ էր անում խոտերի մեջ, դրան հաջորդում էր ինչ-որ կզած, պպզած, պարկած ֆոտոսեսիաները ժպտալով, հետո դրան հաջորդում են Գորիսից նկարները ֆենված մազերով, ու իրենք մոռանում են, որ այդ մին տիկին ասում էր, տղերքը զոհվել են հանուն ոչնչի, բայց տղերքը զոհվել էին հանուն հայրենիքի, իմ ու ձեր ապագայի։ Սրանք ամեն ինչ արեցին, որպեսզի արժեզրկեն ամեն բան, եւ իրենք փորձում են արժեզրկել նաեւ զոհված զինվորի մայր հասկացությունը, բայց դա նրանց չի հաջողվելու։ Եվ ես, գիտեք, տրամաբանություն եմ ցանկանում այն կանանց, ովքեր գնացել եւ ոստիկանությունում բողոքել են այն մարդկանց վրա, ովքեր որ քննադատել են այն հանգամանքը, որ իրենք Հակոբյան Աննայի հետ գնացել եւ տրճիկ էին տալիս այնտեղ։ Եվ մի բան էլ ասեմ, այդ մեր զոհված տղաները մենակ իրենց երեխաները չեն, իրենք իրենց կյանքը տալով հանուն այդ բացարձակ արժեքի, հանուն հայրենիքի, իրենք դառնում են մի ամբողջ ժողովրդի, մի ամբողջ ազգի զավակ, ու ցանկացած հայրենասեր մարդ իրավունք ունի ծնողներին ասելու, ժողովուրդ ջան, պետք չէ մարդասպանների հետ գնալ նստել, էլի իրենք են թիվ 1 մեղավորն ու թիվ 1 պատասխանատուն ձեր
երեխաների չլինելու համար եւ դա ընդհանրապես կարելի է ապացուցել մեկ վառ օրինակով։ Ռուսաստանի Դաշնության նախագահ իր հարցազրույցներից մեկում ասում է, որ ես առաջարկել եմ ամսի 19-ին դադարեցնել պատերազմը։ Հələ թող ասեն, էլի, այդ ամսի 19-ից հետո օրեկան քանի զոհ ենք ունեցել։ Օրեկան 100 զոհ առնվազն մենք ունեցել ենք։ Թող ասեն Շուշիի մատույցներում կամ հենց Շուշիում քանի զոհ ենք ունեցել։ Այդ էլ ամսի 19-ից հետո է եղել մեծ մասը։ Իսկ այս կապիկները կանգնում ասում են դեմ ես կասեին դավաճան։ Այդ թող ասեին դավաճան։ Բայց այդ տղերքի կյանքը փրկեք, եթե պայմանավորվել էիք ու որոշել էիք հանձնել սա։ Սա է ողջ իրականությունը։ Իսկ այդ դրա, չգիտեմ, որ լայվա մտնում դիկինը, հերթական շոուն է, որը ունի մեկ նպատակ, էլի եմ ասում, մեր աչքին գցել բոլոր մայրերին, ովքեր ունեն կորուստներ։ Ու սրան զուգահեռ ասեմ նաև հետևյալը, ես անձամբ ճանաչում եմ շատ ծնողների, ովքեր կատեգորիկ մերժել են դրանց հրավերը եւ դրանց հետ մի վայրում ներկա գտնվելը։ Եվ ես խոնարհվում եմ այդ ծնողների առաջ։ Բանով, այսպես ամփոփելով, այո, Հայաստանն ու Արցախը կանգնած են ճամբուին նոր մարտահրավերների ու վտանգի առաջ։ Ելքը ինչպես պետք է լինի, փողոցային պայքարը ինչպես պետք է գեներացվի եւ ինչ ունի անելու։ Դիմությունը ունի մեկ ճանապարհ՝ իշխանապահություն։ Անդիմությունը կարող է հաջողել կամ իշխանապահություն անել Հայաստանի Հանրապետությունում միայն մեկ բանի շնորհիվ, եթե բոլորը, ախտիր բոլորը, իրենց անձնական ամբիցիաները դնեն մի կողմ եւ գնան իշխանապահության։ Այդ ժամանակ հաջողի եւ մեր անդիմությունը պետք է հաշվի առնի հետեւյալը։ Սա վերջին պատմական շանսն է սրանցից ազատվելու համար։ Եթե սրանք մնացին, ուրեմն ընդդիմության վրա կարելի է մի հատ մեծ տապանաքար դնել մեզանից սկսված ու քաշվել մի կողմ, համարելով, որ պարտվել ենք։ Սա զուտ մյուս կողմն էր, որ ուզում եմ ասել, բայց իմ խորին համոզմամբ մենք հասնելու ենք իշխանապողության ու գործող վարչակազմին կխնդրեմ, կհորդորեմ, կոչկանեմ, որպես իրենց ընտրողների հետ կամ իրենց աջակիցների հետ անկեղծ լինեն, որտեղ իրենք գնալու են, իսկ այդ աջակիցները, որ նամանավանդ են մարդիկ, ովքեր կարմիր գծեր են անցնում, իրենք դեռ ապրելու են այս երկրում, ու դեռ պետք է պատասխան տան շատ բանի համար։ Այն կարմիր գծերի, որոնք իրենք հատել են, ու այդ մարդիկ էլ պետք է հասկանան, որ այնպես չի, որ մարդկանց վիրավորելով կամ իրենց տուն մտնելով կամ տան անդամներին վիրավորելով դա ուղղակի մարսելու են։ Ամեն ինչ ունի իր գինը ու իր ժամանակը։ Սրանք հեռացվելու են եւ դա անբեկանելի փաստ է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն։